Գրանցվել է ավականո 52 անդամ, ով է համաձայն, որպեսի, որներ 16-րդներ թվով, հա՞ դա։ Այո։ 16-րդ հարցը տեղափոխենք եւ դնենք 2-րդ հարց, որպես քննարկման։ Շնորհակալություն։ Դեմ։ Շնորհակալություն։ Եվ ձեռնպա։ Եթե պետք է նորից քվեարկենք, եթե հաշիվը 7 կողմ 32 դեմ 12 ձեռնպա, շնորհակալ եմ, առաջարկը չընդունվեց։ Շնորհակալ եմ, մի փոքր ելույթ կուզենամ ունենալ։ Այս պահին։ Այո։ Այո, օգտվելով իմ խմբակցության ղեկավարի լիազորություններից մի փոքր արտահայտ ելույթ։ Շատ նախատեսել է պարոն քաղաքապետ, որի այս իմ առաջարկած բարբերակը չի ընդունվի։ Եվ ելույթս հետևյալն է։ Ձեր անձի հանդեպ ունեմ խորին հարգանք, բայց ինչի մասին, որ հիմա կխոսեմ, վերաբերում է ձեր և քաղաքապետարանի գործունեությանը։ Ձեր ղեկավարման առաջին օրը, պարոն քաղաքապետ, դուք նշեցիք, որ մենք բոլորս մի մարմին ենք և համատեղ ուժերով կյանքի են կոչելու երևանցիների բոլոր խնդիրները, բայց ցավոք դրանք եղան լոկ խոսքեր։ Սակայն ինչ տեղի ունեցավ օրերի առաջ, դա շատ անհարգալից վերաբերմունք էր Երևան քաղաքում երկու անդիմադիր խմբակցությունների հանդեպ։ Բաստացի դուսա գալինեց, երբ որ դուք նեղն եք ընկնում, միանգամից կոչով դիմում եք մնացած բոլոր երեք ֆրակցիաներին, ստեղծել ժամանակավոր հանձնաժողով և այդ հանձնաժողովի օգտությամբ տալ որոշակի լուծումներ, խոսքը վերաբերվում է Բյուզանդի մասնաշենքի մասին։ Պարոն քաղաքապետ, ինչն է ստիպել ձեզ, որպեսի նախորոք կամազների գնման նախագիծը, որ պետք է քննարկվեր ուրեմն կառավարությունում, ինչու դուք նախորոք չեք տեղեկացրել մնացած երկու ընդդիմադիր ուժերին։ Չնայած օրեր առաջ հանրային հեռուստաընկերությունում հաղորդման ժամանակ իմ հարգելի գործընկերը Հայկը Հովանեսյան նշեց, որ նաև անգամ իմ քայլը դաշինքից ընդամենը 4 թե 5 հոգի ավականու անդամ է տեղյակ եղել այդ նախագծի որոշման։ Դուք էլ եք ավականու անդամ, պարոն քաղաքապետ, և դուք պարտավոր եք, հիշեցնում եմ քաղաքապետարանի մեր գործադիր մարմնին, որ գործադիր մարմինը պարտավոր է տեղեկացնել բոլոր քայլերի մասին Երևան քաղաքի ավականու բոլոր խմբակցությունների անդամներին։ Երևան քաղաքի կառավարման գերագույն մարմինը դա ավականին է։ Եթե չգիտեք, մեկ անգամ եւս ես դա ձեզ հիշեցնում եմ, պարոն քաղաքապետ։ Իսկ ով է ասել, որ 24 կամաս պետք է լինի, այլ ոչ թե 15 կամ 30։ Դուք ունեք համապատասխան մոնիտորինգ, համոզվացեմ չունեք։ Դուք ունեք ծրագիր, որը ասում եք 900 միլիոն տրամադրենք։ Եթե ունեք, բերեք ֆրակցիաներով քննարկենք։ Իմ վրդովմունքը գալիս է նրանից, որ փաստացի դուք արհամարեցիք մնացած երկու ընդդիմադիր խմբակցություններին։ Եվ ավարտելով միտքս կասեմ հետևյալը. եթե դուք համամիտ չեք իմ բարձրացրած տեսակետի հետ, ապա ես պատրաստ եմ այսօր, այստեղ, այս դահլիճում ավականու նիստից հետո դեմ առդեր բանավեճի լրագրողների ներկայությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ինձ թվում է, երևի ժամանակը շրջանը մի փոքր շփոթել եք, հիմա ընտրություններ չին և նախընտրական պայքար չի, ինչ բանավեճի մասն է խոսքը։ Գոյություն ունի քաղաքապետարանի մարմինի, գոյություն ունի ավականին, բոլորը ունեն իրենց պարտականությունները, պարտավորությունները և ունեն իրենց իրավունքները։ Եթե դուք նշեք մի կետ ավականու կանակարգում կամ ընդհանրապես, հա, քաղաքապետարանի գործունեության, որ օրենքի պարտավոր է բոլոր գործողությունների մասին հայտնել ավականուն, ես ձեզ հետ համաձայնում եմ։ Եթե չկա այդպիսի կետ, պարոն Առաքելյան, դիմենք ձեզ որպես վարչության պետ, այդպիսի եթե ուրբաթ օրը հավքիտների ակցիա էր գնում հյուսիսային պողոտայում, մեզ դա տեղեկացնում են, բայց գլոբալ խնդիրների մասին, երբ որ քաղաքապետանը պետք է 900 միլիոն դրամի գնում կատարի,
բավականին խմբակցությունները տեղեկացված չեն լինում։ Եվ մի բան եմ ասում, ես չեմ շփոթել։ Շփոթելը գործադիր է քաղաքապետարանին։ Բանավեճը միշտ էլ լինում է։ Դա կապ չունի, դա նախընտրական շրջանն է, թե հետընտրական շրջանը։ Եթե դու ունես հարցերի անհամաձայնություն եւ տեսակետների տարածություն, ուրեմն դու կարաս բանավիճես, այսքանը։ Հարգելի քաղաքապետ, որքան են պաթոսները, որ ձեր համար տարբերություններ կան խմբակցությունների։ Հարգելի ներես։ Ինքանի հետ քննարկել է։ Տիկին Խաչատրյան, եկեք տեղից ոչ ոք չխոսա հենց այնպես։ Նախ ձայն ուզեք։ Հիմա այս պահին, եթե դուք ուզում եք կանոնակարգը խախտեք, եթե դուք ուզում եք տեղից խոսել, եթե դուք ուզում եք օրակարգից դուրս խոսել, եկեք նիստը այսօր համարենք չկայացած, նստենք, խոսենք, նիստը մի ուրիշ օրներ, մի ուրիշ օր անցկացնենք։ Եթե մենք եկել ենք նիստի, ուզում ենք քննարկենք այն հարցերը, որոնք նիստի օրակարգում են, եկեք շարժվենք օրակարգով։ Եվ բացի դրանից նորից եմ ասում, ինչը կապված է մեքենաների հետ, փետրվարին հայտարարված է տենդերը, բոլորը փետրվարից, ամբողջ աշխարհը գիտի, որ 24 մեքենա մրցույթի են հանվել, որպեսզի գնում կատարենք, ինչի մասն է խոսք, հարգելիներս, իսկ ոչ չգիտեիք, նոր եք իմացել, կառավարության նիստի ժամանակ իմացաք, որ այդպիսի բան կա, կառավարության նիստի ժամանակ ընդամենը մենք խնդրեցինք կառավարությունից, որ այդ 24 հատից մի քանիսը շուտ բերենք։ Սրա մասին է խոսքը։ Ինչի հիմա վրա, պարոն քաղաքապետ, եթե դուք չունեք ծրագիր աղբանության, դուք սկի հաստիկացուցակը չեք հաստատել, դուք բերում եք, գնում եք անում, այնքան էլ բերեն գնենք, ժամանակին ասում եք, այդ ավտոմեքենաները կգրենք, վարձակալության կտանք սանիտեկին։ Ես պահանջում եմ, արգելի վերաբերողներ, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել, պահանջում եմ այս 6 ամսվա ձեր քաղաքապետանի և սանիտեկի միջև եղած նամակագրությունների բացահայտումը։ Եթե չբացահայտվի, մեզ մոտ կլինեն հիմքեր կասկածելու ինչ-որ սև գործունեությունների մասին։ Խնդրում եմ բացահայտեք այս 6 ամիսների մասին, 6 ամիսների ժամանակ ձեր և քաղաքապետանի միջև և սանիտեկի միջև եղած նամակագրությունները, հակառակ դեպքում այլ բան կմտածեք։